օրեր առաջ ֆրանսիացի 176 խորհրդարանականներ եւ քաղաքապետեր կրկին հնչեցրեցին իրենց հստակ դիրքորոշումը։ Ադրբեջանը եւ Թուրքիան պետք է անհապաղ դադարեցնեն բռնություններով ուղեկցվող ռազմական ագրեսիան։ Ֆրանսիայի հայ համայնքը շարունակում է բազմամարդ բողոքի ցույցեր անցկացնել Ֆրանսիայի տարբեր քաղաքներում։ Այս անգամ բազմամարդ ցույցեր անցկացվում Փարիզում Թուրքիայի դեսպանատան հարևանությամբ դատապարտելով Արցախի դեմ սանձազերծված լայնածավալ պատերազմում Ադրբեջանի ցուցաբերվող աջակցությունը։ Ցույցին մասնակցում էին ինչպես հայ համայնքի ներկայացուցիչներ, ֆրանսահայ հայտնի գործիչներ, այնպես էլ ֆրանսիացի քաղաքական գործիչներ, եզդիական, հունական, եգիպտական եւ իրաքի համայնքի ներկայացուցիչներ։ Թուրքիո դեսպանատան արչեվ դատապարտելու համար Թուրքիո ներդրումը, ակտիվ ներդրումը պատերազմի մեջ Ադրբեջանի կողքին, մենք այդ աշխատանքը կդանենք նաև ֆրանսական միջավայրներում մոտ եւ հոսեցանք թուրքական դեսպանատան արչեվ, որպեսզի դատապարտենք, կնատանենք եւ հանրային ձեւով ցույց տան, որ Թուրքիան ուղղակի մասնակցի։ Ցույցի ընթացքում մասնակիցները պարզել էին Արցախը մերն է Էրդողան ահաբեկիչ, Հայաստան Արցախ Սփյուռք միություն գրություններով պաստառները, առավել սաստիկ էին ցույցի մասնակիցների բարձրաձայն վանկարկումները։ Nous sommes aujourd'hui devant l'ambassade de Turquie. Մենք այսօր այստեղ ենք, որ կանգնեցնենք Էրդողանին։ Ալիևը խամաճիկ է, որին կառավարում է Թուրքիան։ Էրդողանը ցանկանում է կատարել իր վաղեմի երազանքը՝ լուծել հայկական հարցը։ Մենք դա թույլ չենք տա։ Իսլամագետ Բասամ Թահանը արդեն երկար տարիներ Սորբոնի համալսարանում դասախոսություններ է կարդում։ Ասում է, այս պատերազմը քրիստոնեությունը ճնշելու եւ արմատախիլ անելու պատերազմ է նաեւ։ Էրդողանը ստեղծում է ցեղասպանական մի մեքենա, որը պետք է շրջի ամբողջ աշխարհում եւ ցեղասպանության ենթարկի հայերին եւ քրիստոնյաներին։ Մենք հոգնել ենք հայտարարություններից, Եվրոպան եւ միջազգային կառույցները պետք է հստակ հակահարված տան, եթե չեն ցանկանում հայտնվել Էրդողանի ցեղասպան աղացի մեջ։ Եվ ի վերջո, պետք է վերհանել Վիլսոնի իրավարար վճիռը եւ Սևրի պայմանագիրը։ Ցույցի մասնակիցները Ֆրանսիայի կառավարությունից պահանջում էին պատժամիջոց կիրառել Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ, սառեցնել Ֆրանսիայի Մալիեվ ընտանիքի բանկային հաշիվները, ՆԱՏՕ-ին եւ ՄԱԿ-ին կոչարեցին թղթի վրա գրված հայտարարություններից անցնել գործի։ Իսկ ահա հարևան Գերմանիային հորդորեցին դադարեցնել Ջայլամի քաղաքականությունը եւ լրությամբ չնպաստել Էրդողանի ծրագրերի խրախուսմանը։ Votre place n'est pas en Europe. Թուրքիայի տեղը Եվրամիությունում չէ։ Պետք է Ադրբեջանի եւ Թուրքիային տնտեսական շրջափակման ենթարկել։ Այս պատերազմը միայն հայերի դեմ չէ, այն արևելքի քրիստոնյաների դեմ է։ Թուրքիան սնում է իսլամական պետության ջիհադիստերին, որเปզի նրանք կեղեքեն քրիստոնյաներին։ Այս խաղն արդեն պետք է ավարտվի։ Թուրքիան ցանկանում է Թուրան ստեղծել, սա Էրդողանի աննորմալ գաղափարն է։ Ցույցին մասնակցում էին հույն քուրդ եւ եզդի համայնքների ներկայացուցիչներ եւս։ Օրոխ պայրես, օրոխ պորոստեղեն, սա միջև արեսորս կրվի դեմնեն։ Առավոտ իշգուն մեզ համար է հանգիշ չէ, մենք միշտ այդ մտքով ենք, հաղթանակը պետք է եղնի ու այդպես է կեղնի։ Պետք է եղնի միջև Բաքուի կերտանք, պետք է եղնի այսօր է, ստեղ մեր գործերը կթողնանք, Հայաստանը կերտանք։ Պետք է հասկանալ, որ սա միայն տարածքային խնդիր չէ։ Երեք Ադրբեջանը, այսինքն թուրքերը, քանի որ նրանք ինձ համար նույն են, հարված հասրին Շուշիի եկեղեցուն, այսինքն հարված հասրին քրիստոնեությանը։ Սա պատահական չէր, մեզ համար այլևս անընդունելի են հայտարարությունները։ Պետք է շատ արագ միջազգային ընտանիքը հակահարված տա։ Փարիզում հաջորդ բողոքի ցույցը Ֆրանսիայի հայ համայնքը նախատեսում է անցկացնել Ֆրանսիայի ազգային ժողովի առջև։ Համայնքը պահանջելու է ճանաչել Արցախի անկախությունը։ Նարեկ Թադևոսյան, Նարեկ Ոսկանյան, Փարիզ, Ֆրանսիա։